Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Վանի, Էրզրումի, Բիթլիսի և Տրապիզոնի նահանգների տարածքները պատկանում են Հայաստանին, որովհետև Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի և Տրապիզոնի նահանգների տարածքները պատկանում են Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր, այլ որովհետև ՌԴ արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է. Պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի ՀՀ տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը, նշել է Լավրովը, ինչ վերաբերում է Թուրքիայի հանդեպ հողային պահանջներ ունենալուն, ապա եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ապա մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլև պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի ՀՀ տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը, նրա խոսքով տվյալ տարածքը որոշվում է ոչ թե պատմությամբ, այլև տարածքի հանդեպ առկա օրինական հայկական դիտողոսով։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ընթացքում ասել է ՌԴ ԱԳ նախարար Սերգեյ Լավրովը։ Այսպես, նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի և Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63%, 66%, 100% և 75% տարածքը դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն է եղել, այլ քանզի դրանք, չնայած Թուրքիայի կողմից դրանք 1920 թվականի բռնազավթմանը, առ այսօր կրում են Հայաստանի Հանրապետության իրավական դիտխոսը։ Դիտխոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին առավել քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Իտալիան, ապա ԱՄՆ-ն մեծ կնիքով The Great Sale of the United States և նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատվել է և ուժի մեջ է մտել 1920 թվականի նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։ Ծանր վնասված կստացած երեխան ռուս խաղաղապահների ուղաթիռով տեղափոխվել է Երևան, մանրամասներ։ Արցախում ավտովթարի հետևանքով ծանր վնասված կստացած երեխան ռուս խաղաղապահների ուղաթիռով տեղափոխվել է Երևան, հունվարի 19-ին ճարտար քաղաքում տեղի ունեցած ավտովթարի հետևանքով 4 երեխա է վնասված կստացել, որոնցից 3-ը միջին ծանրության, իսկ 1-ը ծանր ողնաշարի բարդ կոտրվածքով, հաշվի առնելով վերջինիս կոտրվածքի բարդությունը և վտանգավորությունը, բժիշկների ցուցմամբ նրան պետք էր տեղափոխել Երևան ուղաթիռով, Արցախի Հանրապետության կառավարությունը դիմել է ՌԴ խաղաղապահ-զորակազմին ուղաթիռի տրամադրման խնդրանքով, որը բավարարվել է նրանց կողմից, սակայն երեկվա վատ եղանակային պայմանների պատճառով թռիչքը տեղի է ունեցել այսօր առավոտյան։ Երեխան հիմա գտնվում է Երևանում բժիշկների վերահսկողության տակ, նրա կյանքին վտանգ չի սպառնում, սակայն նախատեսվում են ծանր և բարդ վիրահատություններ, և հուսանք կհաջողվի նրա առողջությունը հնարավորինս վերականգնել։ 2020 թվականի պատերազմից հետո սա առաջին դեպքն է, երբ ուղաթիռի օգտագործման նման հրատապ կարիք է ցակել և բարեբախտաբար հաջողվել է խնդիրը լուծել։ Կցանկանայինք հատուկ շնորհակալություն հայտնել ՌԴ խաղաղապահ-զորակազմին և հրամանատար գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովին այս մարդասիրական բնույթի սուր խնդիր արագ և արդյունավետորեն լուծելու համար։ Սա Արցախում ռուս խաղաղապահների մարդասիրական գործունեության և մեր համագործակցության հերթական օրինակն է։ Վաղվանից, հունվարի 22-ից ուժի մեջ են մտնում հանրային վայրեր այցելություններին նոր սահմանափակումները։ Ուշադրություն, վաղվանից հունվարի 22-ից ուժի մեջ են մտնում հանրային վայրեր այցելությունների նոր սահմանափակումները, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի թիվ երկրորդ հրաման։ Տեղեկացնում են ԱԱՏՄ-ից, հյուրանոցների, հանրային սննդի օբյեկտների, մարզասրահների հաճախորդները, գրադարանների, թանգարանների այցելուները, թատերահամերգային կինոյի և այլ մշակութային գործունեություն իրականացնող կազմակերպությունների հանդիսատեսները, տվյալ վայր մուտք գործելիս պետք է ներկայացնեն կամ թեստավորման կամ պատվաստման սերտիֆիկատ, բջջային հավելվածի արագ արձագանքման ծածկագրի QR կոդի միջոցով և կամ բջջային հավելվածից արտացված թղթային տարբերակով։ Տվյալ պահանջը չի վերաբերում հղիներին, բացարձակ հակացուցում ունեցողներին և նախկինում կորոնավիրուսային հիվանդությամբ COVID-19 հիվանդացածներին, որոնք ունեն մինչև 90 օրվա վաղեմության ՊՇՌ հետազոտության դրական արդյունք։ Մանախը ծեծել է իր կնոջը, կինը դիմել է ոստիկանություն։ Հունվարի 18-ին ոստիկանությունը հաղորդագրություն էր տարածել, որ նույն ամսվա 13-ին Գրիգոր Լուսավորիչ փողոցի հասցեներից մեկում ծեծի են ենթարկել մի կնոջ։ Կինը հաղորդում է տվել, որ գրասենյակ եկած 44-ամյա տղամարդը ծեծի է ենթարկել իրեն և վնասել գրասենյակի գույքը։ տղամարդուն մեղադրանքի առաջ է դրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 119-րդ ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելը և 258-րդ խուլիգանությունը հոդվածներով։
Պարզվում է, այս դեպքի գործող անձինք հայտնի մանախը Արթուր Այվազյանն ու իր քաղաքացիական կինն են։ Մանախը ծեցի է ենթարկել կնոջը մտել նրա ղեկավարած հիմնարկ մանկապարտեզ, որտեղ էլի է նման գործողություններ իրականացրել, և կինը, որն այս մասնավոր մանկապարտեզի տնօրենն է, դիմել է ոստիկանություն։ Արթուր Այվազյանը մեզ հետ զրույցում ասաց, որ կնոջ քույրն է զանգահարել ոստիկանություն, կինը սկզբում հաղորդում է ներկայացրել, ավելի ուշ հրաժարվել դրանից, նշելով, որ բողոք չունի։ Միջադեպ է եղել սարքեցին հայոց հարցը, այն աստիճան, որ իմ ընտանեկան հարցը փորձում են շահարկել, ինձ էլ կալանավորել։ Կալանավորման միջնորդություն էին ներկայացրել, բայց դա դրան ձերբակալումը ոչ իրավաչափ ճանաչեց։ Մերժեց նաև կալանավորման միջնորդությունը, նաև իմ նկատմամբ խափանման միջոց ընտրված չկա։ Այսենց պատմության մեջ ընկա, ես հիմա իմ կնոջ հետ հաշտվել եմ, բայց քնչականն էլ ոտը մտցրել է մի կոշիկի մեջ, որ ինձ կալանավորեն, իրենց առիթ էր պետք, բայց չստացվեց, նշեց նա։ Նա նաև նշեց, որ դեպքը տեղի ունեցել իրենց տանը ոչ թե գրասենյակում, ինչպես նշված է ոստիկանության հաղորդագրության մեջ։ Նշենք, որ մանախը ամիսներ առաջ է կալանքից ազատ արձակվել վերաքննիչ դատարանի որոշմամբ։ Նրան մեղադրանքեր առաջ է դրվել համացանցում հայ հոյելու համար, ինչը որակվել էր որպես խուլիգանություն և բռնության կոչ։ Ձարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ես ընդամենը ուզում եմ փաստել, որ մի ամբողջ քաղաքական խմբակցություն իմ ցանկացած ելույթի, ցանկացած ասացի, ցանկացած հրապարակման որպես պատասխան ներկայացնում է մի գրառում, մի Facebook-յան ստատուս, որը ես գրել եմ 18 թե 19 տարեկան։ Սա ընդամենը ֆիքսենք ու անցնենք առաջ, թե ինչին ինչով են փորձում պատասխանել։ Տիկին Խամոյան, հայ մերն ասելով, մենք օրինակ ժամանակին զինվորական ծառայության մեջ ենք, օրինակի համար։ Մարդիկ կային, հայր մերը չասելով, դա տեսակ գործողություններ էին անում, ընդհուպ միջև բյուջեից գումար թալանում, միլիոնատեր ու միլիարդատեր դառնում, մարդկանց գնդակահարում, այդ թվում նաև այս ամբյոնում, ու ինչու է հայր մերն իմանալը այդքան կարևոր, որտեվ եթե հայր մերն իմանային ու գոնե մի անգամ ասած լինեին, գուցե տարբեր մարդկանց սպանության հրամաններ տված չլինեին տարատեսակ մարդիկ, ովքեր որ տվել են նման հրամաններ։ Բայց ինչևէ, պարոն Գեղան Մանուկյանը այստեղ խոսեց լրատվականների նկատմամբ տերորից, ես ուզում եմ զարգացնել այս թեման։ Ես ուզում եմ զարգացնել այս թեման ու հիշեցնել մի հետաքրքիր դրվակ նոյեմբերի 9-ի գիշերվանից, երբ բնականաբար պատահականության սկզբունքով Ազատություն ռադիոկայանի շենք ներխուժողների մեծ մասը դաշնակցական էր։ Պատահականա դա ստացվել, բնականաբար պլանավորված չի եղել և չի եղել ՀՅԴ Գերագույն Մարմնի որոշում Ազատության շենքը գրավելու։ Սա վստահաբար պնդում ենք բոլորս։ Այնտեղ մի այսպիսի հետաքրքիր խոսակցությունա տեղի ունենում Ազատության աշխատակից Արտակ Համբարձումյանի ու այժմ Հայաստան խմբակցության պատգամավորներից մեկի օգնական դաշնակցականի միջև։ Արտակ Համբարձումյանը Ազատության աշխատակիցը ասում է, լավ, ինչի եք եկել, ես ինչ եք անում, ես դռները կոտրող մարդկանց, մենք ախեր մի կուրսից ենք ընկեր, մենք մի կուրսից ենք, դու ինձ ճանաչում ես, ինչի ես ես ամեն ինչը անում։ Հայաստան խմբակցության պատգամավորի օգնականը պատասխանում է, դե որ ինձ ճանաչում ես, լավ գիտես, որ հեսա մի հատ չափալախ կտամ։ Սա լրատվականների նկատմամբ տերորի մասին։ Ես